ով է ծախել հողը, ծախել ենք ազգը, դավաճանել ենք մեր զինվորներին, 18-20 տարեկան մեր երեխաներին, մեր բալիկներին, բոլորս միասին դավաճան չընտրենք։ Այն կանայք, որոնք արդեն Facebook-ով սկսել են իրենց բայնահաճոցի նկատմամբ և մնացած այլ ղեկավարների նկատմամբ, բացի զոհվածների հարազատներից նրանք իրավունք ունեն բոլորիս անվանել դավաճան, ձեր ամուսինների, ձեր տղաների տեղում, որտեղ են եղել։ Իհարկե մի մասը եղել են իրավունք, մի մասը կռվել են։ Այն քաղաքական գործիչները, որոնք այսօր գործում են դավաճաններ փնտրել, հակակողմեր կայացնել իրենց տղաների, իրենց եղբայրների, իրենց մասնակցությունը, նկարվելը չեմ ասում, բոլորին եմ ասում, որտեղ եք եղել, առաջնագծում պետք է լինել, ում հարցնում ենք եղել են Օմարում այո շատ ծանր ճակատամարտ ենք ունեցել, մի քանի օր և շնորհիվ զինվորականների, որևէ մեկը չվերագրի իրենց, շնորհիվ զինվորականների կարճ ժամկետում կարողացել է վերականգնել դիրքերը, սելֆի անելով ազգին խաբել ենք, գտնում ենք առաջնագծում, զինվորի կարիք ունենք, այո մենք ունենք խնդիրներ, անօդաչու սարքերից պաշտպանվելու, օդից պաշտպանվելու, չգիտեմ և այլ, հիմնական պատճառը, հիմնական դավաճանը մենք բոլորս ենք, որ զինվորներին թողել ենք մենք, իսկ ինչի են վերջում զինադադարում, ինչի ենք պարտավորված են, որտեղ այդ զինվորները մենք շրջափակման վտանգի տակ են։ Երբ որ Ստեփանակերտը արդեն պաշտպանող չուներ, քանի որ զինվորականները գտնվում էին հիմնական առաջնագծում, ուր էին կամավորականները, ուր էին մնացած մեր աշխարհազորը, ուր էին իմ հայր սիրելի ստեփանակերտցիները, որոնք այսօր փնտրում են դավաճանները։ Չկար Ստեփանակերտը պահում, կային այո մի քանի տասնյակ կամ ընդամենը 1-200 հոգի, 6000-ից ավել զորքի մենք դրանով պիտի դիմակայեինք։ Իսկ Ստեփանակերտը գրավելուց հետո ընդամենը մի քանի կիլոմետրից շրջափակում էին մեր ամբողջ զորքը, 18-20 տարեկաններին, որոնք գտնում են Մարտունիում, Կարմիր շուկայում, և այդպես գալիս։ Հարցրեք զինվորականներին, ով է իրենց դավաճանել։ Դավաճանել ենք ազգովին, օգնություն ցուցաբերել ենք, գոհ ենք բոլորից, դավաճանել ենք որտեղ 18-20 տարեկաններով հնարավոր չէր կռվել 6-7 պետության դեմ, այո կռվել են հիմնականում 18-20 տարեկաններ։ Խոնարհվում եմ զոհվածների առաջ, խոնարհվում եմ այդ 18-20 տարեկանների, որոնք մինչև այսօր պաշտպանում են իրենց մեր սահմանը, մեր երկրի սահմանը։ Երկրի նախագահի տեղը առաջնագիծը չէ, Հադրութ քաղաքը չէ, երբ որ 1500 հոգին թափվում էին Հադրութից, ընդամենը մի քանի տասնյակ դիվերսանտի առաջ, երբ որ գնացել աղաչել են, պաղատել են, որ պետք է գնանք, պետք է ամբողջությամբ ոչնչացնենք այդ խմբավորը, որպեսզի հեշտ լինի։ Ես ստիպված եմ այսքան ասում, ստիպված եմ ասում, որտեղ արդեն պառակտում ենք, մեղավորներ ենք փնտրում, նորից կրկնում եմ, մեղավոր ենք բոլորս, զորքը պաշտպանության բանակին թողել եք մենակ, նյութական մատակարարումով ավարած, պատերազմի կանոններն են, ինչքան զոհ վիրավորություն ունի, որ այդքան պետք է համալրես, յուրաքանչյուր օր հարյուրավոր ընդհանուր զոհ վիրավոր են տալիս, ինչքան էինք համալրում, համալրված էր այսպես էր, հրաժարվում էին գնային օգնություններ տղաների, ինչքան տղաների դիակներ այսօր ունենք առաջնագծում այդում մեր երեխաների, մեր բալիկների, որտեղ ժամանակին չենք կարողացել հասնել օգնության։ Տասնյակ անգամ առաջնագիծ են դրացել, մի մասը ստիպված ցույց են տվել մնացած չէ, որտեղ այո այդ կարիքը կար, որովհետև զգում եմ զորքը աջակցության կարիք ունի։ Իսկ վերջին օրը երբ որ մենք ստիպված ենք, նորից կրկնում եմ, Ստեփանակերտի մատուցներում 1-2-300 առավելագույնը պաշտպանող ունենք, իսկ սահմանը շատ մեծ, հարավ, արևելք, արևմուտք, միայն թիկունք Ռուսիայի մասն որ ունեին պաշտպանված, այն էլ մեծ հնարավորություն ունեին թիկունքով մտնեին Ստեփանակերտը և գերեին կամ ոչնչացնեին Ստեփանակերտում մնացած ընդամենը այդ մի քանի հարյուր
Այո, մենք ժամանակին տարահանել ենք Ստեփանակերտը։ Ստիպված ենք որպեսզի քաղաքացիական զոհեր քիչ լինի։ Ինձ ասում ինչի ենք տարահանել, որպեսզի մեր քաղաքացիական զոհերի քանակը հարյուրավոր հազարավոր չլինի։ Տարահանումը կապ չունի պաշտպանության հետ։ Խուճապ է առաջացրել զորքին։ Ոչ մի հայրենասեր տղա, ոչ մի կռվող տղա խուճապի չի ենթարկել, իմանալով, որ խաղաղ բնակչությունը գնում է առաջնագծից վտանգավոր տեղից, հակառակը ողջունում էին եւ իմանում էին, որ ամեն մի պայթող սնարեկանից արտից զոր չի լինելու քաղաքներում եւ բնակավայրերում։ Եվ իդեպ այդ տարահանումները ժամանակին կազմակերպելու արդյունքում է մեր հաջողվել շատ քիչ կորուստներ ունենալ։ Հիմա այդ նույն տարահանված ժողովուրդը դավաճաններ է փնտրում։ Դավաճան են նրանք այն տղամարդիկ, ովքեր թողել են Ստեփանակերտը, Ղարաբաղը, պաղթել Երևանում եւ այսօր մեղավորներ են փնտրում։ Նկուղներում մի նկուղը զենքը ձեռին փախնում, որպեսզի չգնային առաջնագից։ Բավարար է։ Շատ թակագծեր կարող են բացել, բայց իմացեք, դավաճանել ենք բոլորս մեր զինվորներին, չպաշտպանելով կողքը չկաղնենք։